Ուզում եմ առաջինը ասել, որ մենք շատ լավ տարի ենք սկսել 2020-ը, որովհետև այն կառուցված է 2019-ը շատ լավ հիմքի վրա։ Գիտեք, արդեն հրապարակումներ եղել են այն մասին, որ 11 ամիսների արդյունքներով մենք ունենք 7.5% տնտեսական ակտիվություն, և որ քիչ կարևոր չէ, հատկապես առաջատար նշանակություն ունի արդյունաբերության աճը։ 9.3% տնտեսական ակտիվություն է արձանագրվել 11 ամիսների ընթացքում արդյունաբերության ոլորտում։ Ծառայություններն աճել են գրեթե 15%-ով։ Ներքին առևտրաշրջանառությունը ունեցել է 9.2% աճ, շինարարությունը 4.5% և արտահանումը աճել է 9%-ով։ Ինչ է սա նշանակում? Նշանակում է, որ մենք 2019 թվականի, չնայած տարեկան համախառ ներքին արդյունքի ցուցանիշները դեռևս ամփոփված չեն, բայց արդեն կարող ենք ասել, որ մենք ունենանք առնվազն 7.5% տնտեսական աճ, և սա չափազանց կարևոր ձեռքբերում է մեր վերջին 1.5 տարվա աշխատանքների ամփոփման արդյունքում։ Հիմա մի քանի բովանդակային ուղղություններով պետք է առանձնացնեմ այն աշխատանքները, որոնք նախարարության կողմից կատարված են եղել 2019 թվականի ընթացքում, բայց մինչ այդ կուզեմ ևս մի թվյալ անդրադառնալ, որը մեր նախորդ քննարկումներում շատ մեծ ուշադրության արժանացած չի եղել, ճիշտ է, այնտեղ չի վերաբերում տարվա ընդհանուր արդյունքներին, այլ վերաբերում է առայժմ միայն 9 ամիսներին, և դա վերաբերում է զբաղվածության աճին ըստ տնտեսության ոլորտների։ Վիճակագրության կոմիտեն հրապարակում է այդ թվերը, հավանական է, որ շատերը ներկաներից դրան ուշադրություն դարձրել են, բայց եթե դեռևս բավարար չափով լուսաբանված չի եղել, ապա 9 ամսվա արդյունքներով մասնավոր հատվածում զբաղվածությունը ըստ պաշտոնական թվերի ունի 40,000-ով աճ, և ըստ ոլորտների դա բաժանվում է մոտավորապես հետևյալ կերպ. 5,300-ը դրանցից վերաբերում են մշակող արդյունաբերությանը, 12,400-ը մեծածախ և մանրածախ առևտրին, 4,300 աշխատատեղեր ավելացել են կառուցության և հանրային սննդի ոլորտում, 2,300-ը տեղեկատվության, 2,300-ը կապի և տեղեկատվության, և 2,100-ը տեղեկատվական տեխնոլոգիաների, և 2,700-ը այլ ծառայությունների։ Հիմա ինձ տվեք, դա եք տալիս։ Ստեղ կա։ Տուրը։ Լավ։ Հիմա մի քանի հարցերի մասին, որոնք նույնպես անցյալում որոշ չափով պարզաբանված եղել են, և դրանցից առաջինն այն միջավայրային փոփոխությունն է, որ կամ միջավայրային փոփոխության վերաբերյալ այն գնահատականներն են, որոնք տրվել են 2019 թվականի ընթացքում, և դրանցից հատկապես առանձնացնում և կարևորում ենք երկու հեղինակավոր միջազգային կազմակերպությունների՝ Moody's-ի և Fitch-ի կողմից հրապարակված վարկանիշերը Հայաստանի վերաբերյալ, որոնք մեկ աստիճանով բարձր էին նախորդ գնահատման համեմատությամբ։ Գիտեք, որ մի դեպքում մենք B1-ից վերագնահատվել ենք BA3, և մեկ դեպքում B+-ից վերագնահատվել ենք BB-. Սա նշանակում է, որ Հայաստանը ընդհանուր առմամբ ներդրողի տեսանկյունից գնահատվում է որպես ավելի բարենպաստ և ավելի քիչ ռիսկային, և որ Հայաստանում ներդրումները միջազգային ներդրողի աչքի տեսանկյունից ավելի նպաստավոր են դարձել և ավելի լավ պայմաններ են խոստանում, քան հուսալի պայմաններ են խոստանում, քան մինչ այդ։ Մենք ունեցել ենք ևս մեկ կարևոր աշխատանք, որ իրականացվել էր Միավորված ազգերի կազմակերպության առևտրի և զարգացման յունգթադ է կոչվում միջազգային կազմակերպության կողմից, որը Հայաստանում ներդրումային միջավայրի գնահատման արդյունքում նոյեմբերին հրապարակեց զեկույց։ Այդ զեկույցը առանձնահատուկ է նրանով, որ շատ
կարևոր ուշադրության է արժանանում միջազգային հանրության ներդրումային հանրության կողմից։ Զեկույցը արձանագրում էր, որ Հայաստանում ներդրումային միջավայրը ընդհանուր առմամբ բարենպաստ է, որ օտարերկրյա ներդրումների կարգավորող օրենսդրությունը համահունչ է միջազգային լավագույն պրակտիկային և որ Հայաստանում կան մի քանի ոլորտներ, որոնք արդյունաբերության և ծառայությունների ոլորտներ են, որոնք խոստանում են ներդրումային շատ բարենպաստ առանձնահատուկ միջավայր, և դրանք էին հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաները, ոլորտային, եթե 3 ոլորտ առանձնացնենք, զբոսաշրջությունը և թեթև արդյունաբերությունը։ Այսինքն սա կողմնորոշիչ է նաև միջազգային ներդրումային հանրության համար, թե երբ որ Հայաստան ներդրումային որոշումներ պետք է կայացնեն Հայաստանի առնչությամբ, որ ոլորտներին կարող են ավելի մեծ ուշադրություն դարձնել։